Վանիր մեղքը սիրով, հունիսի երեք։ Տեր, սիրում ենք քեզ և գովում ենք քեզ, դու ես մեր ուրախություն ու մեր գերազանց վարձը։ Մի մոռացեք, որ սերը այն զորությունն է, որ կերպարանը փոխում է աշխարը։ Սերը ոչ միայն իմ հանդեպ, ոչ միայն ձեր սիրելի մի քանի մարդկանց հանդեպ, այլ սեր, որ տածում եք ամենքի նկատմամբ, մաքսավորների, մեղավորների, բարիապես ընկածների։ Սերը միակ զենքն է, որի միջոցով դուրս է նետվում մեղքը։ Դուրս վտարեք մեղքը սիրով։ Հեռու վանիր քեզանից վախը, տխրությունը, հուսահատությունը և ձախողված լինելու զգացումը, Աստծուն ուղված փարաբանությամբ։ Փարաբանությունը նշանակում է ճանաչել ու ընդունել այն ամենը, որ ես եմ տալիս ձեզ։ Մարդկանցից քչերն են նոր նվերներ ուղարկում, մինչև որ չի հավաստվում նախորդ նվերը ստանալու փաստը։ Ուրեմն գովիր ու գոհացիր, հաստատելով քո ընդունած նվերը, որպեսզի իմ տալու և օրհնելու ճանապարհը բաց պահեն ինձ համար, էլ ավելի պարգևներ հեղելու շնորհակալ սրտի վրա։ Սովորիր, ինչպես երեխան է սովորում, պարզորեն ասել «շնորհակալ եմ», իբրև քաղաքավարության քայլ, թեկուզ և առանց երախտագիտության իրական զգացումի։ Ասեք այս, մինչև շնորհակալության ու ուրախության զգացումը ի վերջո միահյուսվի ասված խոսքին։ Մի ակնկալեք զգալ կամ իմանալ, թե վերոհիշյալ փորձառությունները զգացել կամ ապրել են ուրիշները։ Դուք պարզորեն քայլեք հնազանդության հարթ ճանապարով, և ձեր հարատև ճանքը կվարձատրվի, երբ հասնեք աղբյուրին, ջրի զվարթ աղբյուրին, հրճվեք ինձանով, և ինչքան կարող եք, հրճվանք սփրեք ձեր շուրջը։